Genau, wir haben einen neuen Debüt. Aysor. Aysor ist ein neuer Jerke. Wir haben einen neuen Jerke. Wir haben einen neuen Jerke. Wir haben einen neuen Grand Prix. Wir haben einen neuen Jerke. Wir haben einen neuen Jerke. Wir haben einen neuen Jerke. Բայց շատ ուրախ եմ, որ դա այդպես է, եւ այսօր առաջիանում պիտի կատարի Աննան մեր երկրորդ դասարանի աշակերտուհին, հույս ունենք, որ շատ լավ կկատարի։ Հա, թխում ես։ Այդ եւ արջունն էր ապաստակը։ Մոռացել են երիվի, որ իրենք պիտի այսօր գա, հա, դա այդ։ Ոչ մեկը մենք չենք դրել ֆանագրամա, բոլորը